սիրելի 5-րդ դասարանցի, արի ծանոթանան կոտորակների համեմատման հետ։ Քննարկենք բոլոր դեպքերը, բոլոր տարբերակները։ Հավասար հայտարար ունեցող երկու կոտորակներից հարց է առաջանում. Որ կոտորակն է ավելի մեծ։ Հավասար հայտարար ունեցող երկու կոտորակներից ավելի մեծ է, բնականաբար այն կոտորակը, որը ավելի շատ բաժիններ է պարունակում, այսինքն այն կոտորակը, որի համարիչը ավելի մեծ է։ Օրինակ, 3/4 եւ 2/4 մեծ է 3/4-ը, 5/6 եւ 3/6 մեծ է 5/6-ը։ Սրանք հավասար հայտարար ունեցող կոտորակներն էին։ Եթե կոտորակի համարիչն ու հայտարարը հավասար են իրար, ապա կոտորակը հավասար է 1-ի։ Գիտենք, որ կոտորակի գիծը նշանակում է նաև բաժանած, 3-ը բաժանած 3-ի 1, 4-ը բաժանած 4-ի 1, 7-ը բաժանած 7-ի 1 եւ այսպես շարունակ։ Այսինքն համարիչը հենց հավասար եղավ հայտարարին, ուրեմն այդ կոտորակը 1 բնական թիվն է։ Երկու հավասար համարիչներով կոտորակներն ինչպես համեմատ ենք։ Երկու հավասար համարիչ ունեցող կոտորակներից ո՞րն է ավելի մեծ։ Բնականաբար, եթե վերցնենք ինչ որ մի, ասենք գաթա, եւ այն բաժանենք 8 մասի, կտորները ավելի մեծ կլինեն, թե եթե այն բաժանենք 10 հավասար մասերի։ Բնականաբար 8 մասի բաժանելու դեպքում ավելի մեծ կլինեն կտորները։ Եվ այսպիսով, հավասար համարիչ ունեցող երկու կոտորակներից ավելի մեծ է այն կոտորակը, որի հայտարարը ինչ է ավելի փոքր է, այսինքն 3/8-ը մեծ է 3/10-ից, 2/5-ը մեծ է 2/7-ից։ Այսպիսով մենք համեմատեցինք իրար հետ հավասար հայտարար ունեցող կոտորակները, հավասար համարիչ ունեցող կոտորակները։ Իսկ կոտորակներից շատերը ունեն անհավասար համարիչներ եւ անհավասար հայտարարներ։ Ինչպես ենք համեմատում այս կոտորակները։ Կան երկու եղանակ համեմատելու։ Իհարկե երկուսը չեն, բայց մենք երկուսի հետ կծանոթանանք։ Առաջին եղանակը հետեւյալն է. կոտորակները բերում ենք ընդհանուր հայտարարի։ Օրինակ, ինչպես համեմատենք 2/3-ը եւ 1/3-ը։ 3-ի եւ 2-ի համար ամենափոքր ընդհանուր բազմապատիկը լինում է 6-ը, բերում ենք 6 հայտարարի, 6-ը բաժանում ենք 3-ի 2, 2 անգամ 2, 4, 6-ը բաժանում ենք 2-ի 3, 3 անգամ 1, 3, որն է ավելի մեծը, մեծ է 4/6-ը, բնականաբար մեծ է 2/3-ը, անցնենք առաջ, համեմատենք նույն կոտորակները 2/3 եւ 1/3 կոտորակները։ Ինչպես, առաջին կոտորակի համարիչը բազմապատկում ենք երկրորդ կոտորակի հայտարարով, իսկ առաջին կոտորակի հայտարարը բազմապատկում ենք երկրորդ կոտորակի համարիչով, այսինքն 2 անգամ 2-ն է մեծ, թե 3 անգամ 1-ը, պարզ է մեծ 2 անգամ 2-ը, այսինքն 4-ը մեծ է 3-ից։ Այսպիսով նշանները նույն ձևով դնելով գալիս են եւ ստացվում է, որ 2/3-ը ավելի մեծ է, քան 1/3-ը։ Նորից եմ կրկնում, բազմապատկում ենք առաջին կոտորակի համարիչը երկրորդ կոտորակի հայտարարով, առաջին կոտորակի հայտարարը երկրորդ կոտորակի համարիչով, որը որ մեծ է ստացվում, որ դեպքում համարիչը մեծ է ստացվում, այդ կոտորակն էլ ավելի մեծ է։ Այն կոտորակը, որի համարիչը մեծ է հայտարարից, անվանում ենք անկանոն։ Ինչպես օրինակ 4/3-ը, 7/3-ը, համարիչը մեծ է հայտարարից, այդ կոտորակները 1-ից մեծ են։ Իմացանք 1-ին որ կոտորակներն են հավասար, սրանք 1-ից մեծ կոտորակներն են, որոնք անվանում ենք անկանոն։ Այն կոտորակը, որի համարիչը փոքր է հայտարարից, անվանում ենք կանոնավոր։ Կանոնավոր կոտորակները 1-ից ավելի փոքր են, 3/5-ը փոքր է 1-ից, 5/8-ը փոքր է 1-ից։ Դասագրքի վարժություն համար 1197-ը, դասավորել աճման կարգով, նույն հայտարար ունեցող կոտորակներ են, սկսում ենք ամենափոքր համարիչ ունեցող կոտորակից, 2/7-ը, այնուհետև գալիս է 5/7-ը, 6/7-ը,
19-7 և 93-7. Վարժություն համար 1198, դասավորել նվազման կարգով, հայտարարները նույնն են։ Նվազման կարգով գրում ենք սկզբից ամենամեծ համարից ունեցողը 291/8, այնուհետև 100/8, 91/8, 23/8, 17/8, 9/8, 1, սա 8/8-ն է, 5/8, 3/8 և 1/8. Անցնենք առաջ։ Գրել այն բոլոր կոտորակները, որոնք փոքր են 13/9-ից, որոնց հայտարարը 9 է։ 13/9-ից փոքր կոտորակները, որոնց հայտարարը 9 է, դրանք 1/9-ից մինչև 12/9 բոլոր կոտորակներն են։ 1/9, 2/9 և այլն մինչև 12/9 գրված են այստեղ բոլոր կոտորակները։ Վարժություն համար 1205, գրել 7/11-ից մեծ այն բոլոր կոտորակները, որոնց համարիչը 7 է։ Պարզ է, չէ, հայտարարը պետք է լինի 11-ից փոքր, բոլոր թվերը՝ 7/1-րդ, 7/2-րդ, 7/3-րդ, 7/4-րդ, 7/5-րդ և այլն, այսպես մինչև 7/10-րդ։ Ամփոփենք, ինչի հետ մենք այսօր ծանոթացանք։ Մենք այսօր ծանոթացանք, ինչպես համեմատենք կոտորակները, համեմատեցինք իրար հետ նույն հայտարար ունեցող կոտորակները, իմացանք, որ ավելի մեծ է այն կոտորակը, որի համարիչը ավելի մեծ է։ Այնուհետև իմացանք, թե մեկի որ կոտորակներն են հավասար, այսինքն այն կոտորակները, որի համարիչն ու հայտարարը իրար հավասար են։ Կարողացանք համեմատել նույն համարիչ ունեցող երկու կոտորակները, իմացանք, նույն համարիչ ունեցող երկու կոտորակներից ավելի մեծ է այն կոտորակը, որի հայտարարը ավելի փոքր է։ Այնուհետև ծանոթացանք, ինչպես համեմատենք տարբեր համարիչ ու հայտարար ունեցող կոտորակները, բերում ենք և ընդհանուր հայտարարի և բազմապատկում համարիչը հայտարարի հետ։ Այնուհետև ծանոթացանք կանոնավոր և անկանոն կոտորակներին, իմացանք, կանոն անկանոն էր կոչվում այն կոտորակը, որի համարիչը մեծ էր հայտարարից, իսկ կանոնավոր էր կոչվում այն կոտորակը, որի համարիչը փոքր էր հայտարարից, իսկ կոտորակը մեկից փոքր էր, անկանոն կոտորակները մեկից մեծ էին։ Այսքանը։